Տարբեր քաղաքական ուժեր պայքար են սկսել Սարսարքսյանի վարչապետության դեմ։ Իրենց բարեյարթ եմ ցանկանում քայլել առողջությանը։ Եվ նույնիսկ ազգային ժողովի մտքերը փակելու ընդդատություն են, Մենք շարժվենք օրենքի սահմանված բոլոր նորմերով եւ իրոք ինչ որ կանեն ցույցեր, միտինգներ, դա համապատասխանի օրենքի բոլոր կետերին, մենք ողջունենք դա, որովհետեւ ժողովրդավարական երկիր են, յուրաքանչյուրը իր կամքի արտահայտման ձևը ինքն է ընտրում, յուրաքանչյուր քաղաքական ուժ իր ճանապարհային քարտեզը ինքն է գցում։ Բան Բաղդասարյան, մի հարց, ինչպես եք վերաբերվում այն շարժմանը, որ կոչվում է Մերժիր Սերժ Սարգսյանը։ Ծանոթ չեմ նման շարժումների, որովհետեւ այնքան շատ են չեմ հասցնում ծանոթանալ։ Այդքան Որևէ անհանգստություն մեր պայելաձևից կամ մեր տարած քաղաքականից, եթե դուք զգում եք, ասեք պատասխանեմ։ Մենք շատ հանգիստ ենք, որովհետև մենք շարժում ենք համարադրությամբ եւ կանոնակարգով, որևէ խախտում թույլ չենք տալի։ Անհանգիստ է այն քաղաքական ուժը, որը խախտումներով է ցանկանում առաջ գնալ։ Շնորհակալություն։